Բարերեկո արգելի այլնակիցներ, ուզում եմ մեր ժողովրդին, մեր հանրությանը բոլորից տեղյակ պահեմ, որից մերժեցին մասնակցել խորհրդարանական ընտրությունների, բոլորով իմացաք, որից մերժել են, բայց ինչ անհրաժեշտ փաստաթղթեր պահանջել են ինձանից, ներկայացրել եմ իմ փաստաբանները, մի քանի օրա, որ աշխատում են 24 ժամ դրա շուրջ, ինչ ձևի պատ ասես կարացան շահել Շարենին դիմաց։ Հասկացեք, վախից իրանց հերեսը ցույց տվեցին իրանք ով է, ով կատարել է, ինքը ինձ կլսի, իմ խոսքը կլսի, խնդրում եմ, ուղղակի ձեզ բոլորիդ, որ դուք համախմբված ձևով ընտրեք այն կուսակցությանը, որը իմ կողքին կառնած է, իմ թեկնածությունը ներկայացրել է, որ մենք հաղթենք, ես գամ, ցույց տամ արդարությունը, որ մեկն է, հենց մենք այս գաղափարներն ենք բերում ձեր համար, մեր երկրի հզորացման համար, որ արդարություն լինի, մեր երկրում պետք է արդարություն լինի, ոչ թե միակ մարդիկ իրենց անձի համար երկիրը խառնեն իրար ուտանեն անդունդ, հենց այդպես էլ ասում եմ, որ ժողովուրդը իմանա, հիմա ես շատ բրդոված եմ, որ այսօր մեր դատական բոլոր կազմակերպությունները իրենց երեսը ցույց տվեցին, իրենց որոշումով, որ արդար ձևով չկարողացան բացատրել ու ցույց տան կենտրոնական հաստաժողովին, որ իրենք էլ են մեղավոր, որովհետև ես բակայականը ստացել եմ ազնագրերի բաժնից, օրինական ձևով ներկայացրել եմ, իրենք թող գնային դատվեին ազնագրերի բաժնի հետ, ոչ թե արձականության Տիգրանի հետ, ես օրինականը ստացել եմ ու ներկայացրել եմ, ժողովուրդ ջան, հասիկները ցույց տվեք, մաքրեք այդ բոլոր խոչընդոտները, որ այսպես դեպքեր չկրկնեն, հավատում եք, եթե ինձ հետ այդպես վարվեցին, մեր են բոլոր ժողովրդի հետ ավելի վատ կվարվեն, այդպես էլ վարվում են, եթե մարդիկ ճիշտ քարոզարշավ են կատարում, ճիշտ արտահայտություն են անում, իրենց ծեցում են ոստիկանները, մինչև հիմա մարդիկ վիրավոր պառկած են հիվանդանոցները, արդյունքը դու լավ եք տեսնում, հերիք է համբերել այդ ամեն ինչը, երկիրը մեր ուր են տանում, դու տեսեք, թշնամուններ են տալիս, մենք թույլ չենք տա, հաստատ եմ ասում, մենք ուժեղ ենք միասին, հավատացեք, եկեք հաղթենք, այս ընտրությունները կդառնան ձեր վարչապետը, կծառայեն մեր երկրին, հարգում եմ ու սիրում եմ ձեզ, թերսիմով ժողովուրդ ջան։